Դերասանուհի Ժաննա Բուտուլյանն օրերս Instagram-յան իր էջում հարցու-պատասխաններ կազմակերպել։ Շատ հարցեր վերաբերվում էին նրա եւ Գորիսի քաղաքապետ Առուշ Առուշանյանի հարաբերություններին։ Հետևորդների խոսքով ամեն ինչ բարձ է նրանց իրային հարաբերությունների վերաբերյալ։ Դերասանուհին նշել, թե ինչպես կարող է ամեն բան բարձ լինել։ Հավելենք, որ Ժաննան վերջերս իր եւ Առուշի լուսանկարներն էր հրապարակել, որից հետո շատերը նրանց սիրավեպ էին վերագրում։ Հիշեցնենք նաեւ, որ Ժաննան ակտիվ մասնակցում է ընդդիմադիր թևի բողոքի ակցիաներին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։